Olur. Bugün de Adnan Robert Hoca'nın բացակայությունը մեր համար բացատրված չի, որովհետև Ամբաստանյանի ներկայությունը դատական միստի պարտադիր է օրենքով։ Ես համար պարզ չեղավ, թե ով է համաձայնություն տվել բացակայության վերաբերական տվել է այսի համաձայնություն, թե ոչ։ Իսկ քանի որ դատական միստին Ամբաստանյանի ներկայությունը պարտադիր է, հետևաբար որևէ տեխնիկական կամ դատական նիստի երկի կապակցությամբ հավանականությունների վրա հիմնված գնահատականով դատական նիստի բացակայել չի կարելի, դա կարծում եմ դատարանի նկատմամբ վերաբերմունքի հարց է։ Պաշտպան Էրիկ Ալեքսանյանի դիմումը ստացել ենք նաև մենք, և նույն տրամաբանությամբ կարող ենք մենք ևս ենթադրել, որ դատական նիստը առանց Ամբաստանյան լարանգելությանի տեղի չի ունենալու, և չներկայանալու դատական նիստին, բայց նման իրավիճակներում միշտ առնվազն մեկ մեղադրող ներկայանում է։ Ստացել ենք Էրիկ Ալեքսանյանի դիմումը ինձ հասցեագրված, որում ներկայացվել է այն, ինչ դատարանին է ներկայացվել, նաև ներկայացվել է երիշխական հաստատուղթը։ Դրա հիման վրա գտնում ենք, որ Արմեն Գևորգյանի բացակայությունը սույն դատական նիստից հարգելի է։ Իսկ հետաձգման ժամը հետաձգման կապակցությամբ մենք գտնում ենք, որ դատական նիստը պետք է նշանակվի առնվազն ձևավորված մոտեցման համապատասխան մյուս շաբաթվա նույն օրը, եթե հետագայում անհնարություն կառաջանա, որից քննարկի դատական նիստի հետաձգման հարցը, ասում եմ՝ նկատի ունենալով, որ ըստ դիմումի որևէ ստույգ տվյալ չկա, հավանական է, որ Արմեն Գևորգյանը ավարտի բժշկական օգնությունը իրեն ցուցաբերելով և վաղը, և ինձ շատ ավելի հետո, որպեսզի չունենանք անտեղից ձգումներ, գտնում ենք, որ դատական նիստը պետք է նշանակվի ըստ մինչև հիմա ձևավորված մոտեցման։ Ես որևէ կերպ չեմ ուզում անձնավորել կամ ինչ-որ հատուկ մեկ հանգամանքի հակադարձ են նման մոտեցման խնդիր չունեմ, բայց նույն աջակցությամբ նաև ունեցել են դեպքեր, երբ դատացածներին տարածարակ ոչ մեկ ներկա չի գտնվել, դրանք սակավաթիվ են եղել, և նույն երբ սակավաթիվ նաև նման իրավիճակն է Նախագահ Քոչարյանի վերաբերյալ, և ես նորից եմ ասում, սա ոչ թե պարզապես տեխնիկական նշում, ես դա ի սկզբանե իմ խոսքում ասացի, որևէ խնդիր վարում իրականացնողը իրեն ստապարանի տեսնի, հենց հիմա այն ինչ-ինչ հայտարարել, որ գտնում ենք կարճ ընդմիջման մասին։ Ուղղակի հարցը, քանի որ այդ աստիճան ակնհայտ է, որտեղ մենք ենք տեղեկացված առողջական վիճակի մանրամասնի վերաբերյալ, ուղղակի ես դա թույլ չտվեցինք բարձրագույն ընդմիջում հայտարարել ներկայանա Նախագահ Քոչարյանին, դրանով էլ նա ինչ-որ նկատել, որտեղ ոչ թե շահագրգային վերաբերմունքի ասել, իմ առաջարկության հարց։ Իսկ վերաբերմունքը կարծում եմ ես նույն իմ հանգամանքը նշեմ, ենթադրեմ երեք շաբթի օրը նշանակված նախորդող դատական նիստերից մեկ այնուհետև ուր հատ օրը նշանակվեց, այդ ժամանակահատվածում նույնիսկ երկրից բարձրակայելու պայմաններ կրկին վերադարձել էր այդ նիստի համար Նախագահությանը և ներկայացրել էր, ասեմ վերաբերում կարծում եմ կարող հակառակի մասին։ Լավ, ինչ վերաբերում եմ մեղադրողին, ումից նշված են հանգամանքին, որ Ռոբերտ Քոչարյանը համաձայնություն է ստացել չներկայանալու վերաբերյալ, ինչպես նշել է պաշտպանը, կազմից տեղեկացրել են Ամբաստանյանի իրավունքների և պարտականությունների մասին, և այսուհետ կազմից նման հարցեր ճշտելու անհրաժեշտություն չկա, պարոն Վարդևանյան, ձեր պաշտպանյանը տեղյակի իր իրավունքների և պարտականությունների մասին։ Ես այսօր հաշվի առնելով, որ Արմեն Գևորգյանի բացակայության պայմաններում գործիքնությունը չի կարող շարունակվել, վերջինիս բացակայության պատճառով այսօրվա դատական նիստը հետաձգում է, հաշվի առնելով, որ առկա չեն ստեղ տեղեկություններ ստացողներ բուժման տևողության վերաբերյալ, հաջորդ դատական նիստը տեղի կունենա սույն թվականի մայիսի 11-ին ժամը 13-ին, եթե մինչ այդ պարոն Ալեքսանյան տեղեկություններ ունենա Արմեն Գևորգյան առողջական վիճակի մասին, նախապես դատարանին այդ մասին։ Ինչպես արդեն նշեցի, պարտավոր մարդու դատարան։ Դատական նիստը հայտարարում է առաջացած։